Lavranchi dei Usamasi. Qui ci sono altre cose, le cire, le cicambo, le terre, la pagina, ma se posso altre. Ieri ne cadde le ieri pastapane le vedeva altre cose. Assume me in volte se pastapane le c'è in cascane. In cime ci hanno parlato, me lo stavo. Ieri te me in c'è in cascane, me c'è in cascane, ma sa per con cime ci hanno parlato, me lo stavo. Իսկապես չի մասը։ Բայց ինչից է այս ամենը սկսվել։ Երբ ինձ մեղադրանքի առաջարկվել է սահմանադրական կարգի տապալման հարցում, անմիջապես մեղադրանքի միասին կալանքի կատերատել են ամբողջ դուրքը իմ աշխարհում։ Մինչդեռ այդ իրավունք չունեի, որովհետև այն հոդվածը չէր ենթադրում դուրքային պատասխանատվություն։ Ապօրինի պահել քաղաքի տակ, մենք դատարաններով ասել ենք նրա, որ այդ քաղաքը ճանաչել է ապօրինը։ Դատարան ուրիշ որոշում չի կարող տալ, որովհետև ուղղակի այդ հոդվածը չի ընդհանրում։ Եվ նաև ապօրինի ձևով բանկային գաղտնիքի բացառիկի, նույնիսկ ընդ էլ իրական գործում թե կարող է դիտել ինչ, ասում են, հետացել, ինչ չեմ սկսել։ Մարդիներից մեկը, այսպես օպերատիվ ճանապարհով մենք Քոչարյանի աշխի շարժում ենք օպերատիվ ճանապարհով։ Իսկ այդ պայքարը կարելի է դիտի փաստորաբարաց անձնական իրական պատասխանատվություն դիտել ժամանակի գրավից պատասխանատվության ձեռքբերել։ Հիմա երբ առաջադրվեց երկրորդ մեղադրանք առաջադրվեց, բավական հարկ չէ, վերջի պահին։ Այդ բուրկային կալանքը շարունակական դարձնելու համար։ Հասկացաք ինչի համար։ Սրա համար և իրենք ինչ-որ նորմալ չկարդացին, չկարդացին, ունեն բան չկա։ Հիմա հարցի նպատակը սա։ Հիմա հարցի էությունը ինչի մեջ է։ Ամենից հետաքրքիրը սա է։ Մի կին սիրում պարձունական որ ողկան այդին, որին չեմ ճանաչում, ոչ միայն չեմ ճանաչում, ես չգիտեի այդ կնոջ գոյության մասին պանրապես ինչև այդ կրական գոյությանց, չգիտեի որ գոյության մեջ կարսել ամբանությանցումը, ինչ ինչ որ հանքերի լիցենզավորվել է հանքերի հետազոտման։ Եվ ինքը ինչ ասում, ասում է ինքը ուզում է այդ լիցենզը վերավաճառի ինչ-որ ներելու, և ինքը շնորհակալություն հայտնելու կամ կաշառք, լիցուցման կաշառք, շնորհակալություն հայտնելու առաջարկել է ինձ Սերժ Սարգսյանին և բոլոր հիմա այն ժամանակներում լիցենզիա վերավաճառելու համար որևէ դրդություն պետք չի։ Սա պետք չի, ուղղակի նաց դրդություն։ Եթե դուք օրինակ ձեր տունը ծախում եք և այդ տունը օրինական տունն է, այդ տունը այսպես ասենք հողացաշիչի երկրում ինչ-որ բան չունի և այդ տունը, դուք ոչ մեկից դրդություն չեն հասցնում, որովհետև տունը վաճառում են մոտավոր ձևաթերքում և ոչ։ Հիմա ինքը ինչ ասում, ինքը ասում է ինձ չխոչում դրդելու համար, չանգարելու համար ես սպորն առաջարկում եմ։ Հիմա հարցին, ես խոչում դրդելու համար, թե ոչ, չէ, ոչ մեր չի փոխում։ Ուղղակի մտածել եմ, որ կարող է խոչում դրդել, և այդ հնարավոր կարող է խոչում դրդելը, խոչում դրդելը ցուսապելու համար, ես սպորն առաջ որդի ապսում։ Եվ մեղադրականի մեր չկա որև են նկարագոլություն, թե ինչ եմ արել, ում եմ հասնարավել, մեկ ենք անչել եմ ասել եմ ալ, նա եմ չխոչում դոտես, թեղակ առակով, որև բան չկա։ Ուղակի մեկքին հեպցի մի ծուցմունք է տրվել
մենք նույնիսկ չենք հասկանում, ինչի անում։ Ես ունեմ ինչ հանձնարար, ես ինչ եմ արել, ես դատարանում ասացի, չէ, ես ինչ որ չեմ հասկանում, ես ինչ եմ արել, որ չպիտի անեի, կամ ինչ չեմ արել, որ պետք է անեի։ Եվ հատկապես Հայաստանի Հանրապետության նախագահը 2007 թվականների որևէ լիազորություն այդ ոչինչ չուներ։ Ես խորհրդարանական ընտրություններից հետո, ես 2007 թվականին, ես կառավարության շենք չեմ ունեցել։ Ամբողջությամբ կառավարությունից, այսպես ասեմ, երևի է, այն մենք պատճառով դա այսպես է ստանալություն։ Երբ մենք դատարանում հարցնում ենք, ասում ենք, դուք պարզաբանենք, ես իմ հոր լիազորությունները չեմ օգտագործել կամ օգտագործել եմ չխոչուն դտելու համար, ոչ դատավորը գիտի, ոչ դատապազը։ Հիմա իրենք ընդունում են դրանով, որ այս մեղադրանքը աբսուրդ է։ Աբսուրդ է, ուղղակի դա շատ կրկեսի ժամերից է կողմնալ։ Հիմա ձեր հարցի վերջի հարվածը, այս վիճակում դատական համարվածը, կարող եմ դատարակել հարցում, այս կարող, եթե դատարակ Բախշյանի կարող ենք կարողնավորել, բայց չեմ կարծում, որ այդ հիմարության աստիճանի մասնելու և այս պրոցեսում է դատարակական բոլոր տեսնելու է, թե ինչ ապսուրդ է այս ինչը աստծել է։ Եվ ամենից է դարձյալ ասում է, պայմանավորվ է մարդկանցային միջոցով, մարդկանցային մեր ասում է, երբեք ես աշխարհի հարց, բոլի հարց, չեմ քննարկել ոչ մեկի հետ, ասում է, որ փոխանցել է Մայրապետյան Սամվելի միջոցով, Սամվելի ցուցմունքը, ասում է, որ սա ուղղակի անհետություն է, ես երբեք չեմ քննարկել։ Այս ծավալի մեղադրանքով, Հանդրեմ, այլավ կարածան, այն է տեղ։